Ներկայացնում ենք հունիսի 13-ի կարևոր նորությունների հնգյակը։ Քնչական կոմիտեն Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գործողությունները գնահատել է որպես անարգանք երկրի իրավապահ մարմինների նկատմամբ։ Նշենք, նախորդին Ծառուկյանը հարցաքննության ծանոթություն է ստացել, սակայն պատրել է այն քնչական կոմիտեի աշխատակցի ներկայությամբ։ Հարցաքննությանը նա այդպես էլ չի ներկայացել։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը մեկնաբանել է ադրբեջանական անօթաչու թռչող սարքերի ակտիվացումը։ Մեր անօթաչու սարքերն են թռչում շփման գծի երկայնքով։ Երեկվա դրությամբ եւ այսօրվա զեկույցներով համեմատաբար կայուն վիճակ է, ասել է Տոնոյանը։ Ինչ վերաբերում է ադրբեջանական կողմից հատուկ նշանակությունների ուժերի կուտակման առաջնագծում, Տոնոյանը ընդգծել է, որ նմանատիպ կուտակումներ նկատվում են նաեւ հայկական կողմից։ Հայաստանի առողջապահության նախարարությունը հայտնում է, որ հունիսի 11-ին ահազանգ է ստացվել, որ աղիքային վարակներին բնորոշ գանգատներով 4 քաղաքացի դիմել է նոր ինֆեկցիոն հիվանդանոց։ Անմիջապես ձեռնարկված աշխատանքների արդյունքում պարզվել է, որ հիվանդները մասնակցել են ընդհանուր միջոցառման։ Հիվանդներից վերցվել են կենսանմուշներ լաբորատոր հետազոտությունների համար։ Հայկական ԶԼՄ-ների հաղորդմամբ դեպքը գրանցվել է Ծիրանի ռեստորանում տեղի ունեցած հարսանեկան միջոցառումից հետո։ Նշվում է նաև, որ թունավորվածների թիվն ավելի մեծ է։ Նովոսի Արմենիա գործակալությունը կապ հաստատեց MBG Hospitality ընկերության հասարակայնության հետ կապերի մենեջեր Աննա Սալոմեի հետ։ Նշենք, որ Ծիրանի ռեստորանային համալիրը պատկանում է MBG Hospitality ընկերությանը։ Սալոմեի խոսքով սա աննախադեպ երևույթ է ռեստորանային համալիրի համար։ Մենք անմիջապես արձագանքել ենք, այցելելով 4 տուժածի։ Այս պահին չենք կարող նշել թունավորման պատճառները, քանի որ անալիզների պատասխանները դեռ չեն ստացվել։ Ավելին, սննդի անվտանգության տեսուչների կողմից վերցվել են 800 մարդու մասնակցությամբ այդ օրը կազմակերպված երկու հարսանեկան միջոցառումների բոլոր ճաշատեսակների նմուշները, նշեց Սալոմեն, կրկին ընդգծելով, որ ընկերությունը պատրաստ է աջակցել թունավորումից տուժած բոլոր մարդկանց։ Նրա խոսքով, եթե պատճառն իսկապես ռեստորանում մատուցված ճաշատեսակներն են, ապա ընկերությունը կփոխհատուցի տուժածների անալիզների եւ բուժման բոլոր ծախսերը։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալոմյանը 5-7-ի Երևանի ընդհանուր իրավասության դատարանի նախնական լսման ընթացքում հայտարարեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ պետության նախկին ղեկավարի հասցեին արած հրապարակային արտահայտությունների համար հայցի հետ կանչման մասին։ Վարչապետի ներկայացուցիչ Գևոր Գյոզալյան իր հերթին Փաշինյանի անունից պաշտոնապես հայտարարեց, որ պատասխանող կողմն ընդունում է հայցի հետ կանչումը, բայց պահանջում է ամբողջությամբ փոխհատուցել դատական լսման ծախսերը, որոնք կազմում են 650 000 դրամ։ Հայաստանի կառավարությունը 5-7-ի նիստի ժամանակ գրանցեց ժամանակային ռեկորդ՝ 20 րոպեում ավարտելով 19 հարցից բաղկացած օրակարգի քննարկումը։ Չնայած օրակարգում ներառված հարցերի քանակին, կառավարության նիստը սովորաբար տևում է մոտ 1 ժամ, հաշվի առնելով վարչապետի հայտարարություններն ու հանձնարարականները, նախարարների հայտարարություններն ու օրակարգի հարցերի քննարկումը։ Եղել են դեպքեր, երբ կառավարության նիստը տևել է անգամ 3 ժամ։